բաժանի այս կամայնու սեվերի ու սպիտակների, որպեսի դա չլինի մեկ անձի կմաջույն, այլ դա լինի մեր ժողովրդի ամենակարևոր պարտադրանքը, որ մենք կառավարենք այս երկիրը այնպես, որպեսի նորից պես ընդունեն քաղաքական դաշտ. Մենք դուրս չենք եկել, բայց մենք պետք է դառնանք այնպիսին, որպեսի մեզ այլևս չխառնեն որևէ մի վայրակի. Մենք այսօր խոստացել ենք գալ խորհրդարան և առաջին որոշումը, որը որ մենք պետք է նաև կայացնենք, առաջին որոշումների մեկը նաև, որ մենք պետք է հաստատենք Արցախի Հանրապետությունը օրինական ձևով կազմավորված սուբյեկտ է միջազգային։ Սա առաջին և կարևոր խորհուրդ է։ Մենք պետք է աշխարհին ներկայացնենք, ինչու ենք մենք գտնում, որ Արցախը մեր հայրենիքի մի մասն է։ Մենք դա կարող ենք հաստատել բոլոր իրավական փաստաթղթերով, և դա մենք անելու ենք, որովհետև բոլոր այդ փաստաթղթերը մեր ձեռքին են։ Մենք շատ բազմիցս անգամ այս ժամանակավոր կառավարչին ենք առաջարկել, որպեսզի ծանոթանա և բանակցություններում գոնե հասկանա, թե ինչի մասին է խոսքում։ Հրաժարվեց և ինձ բերեց այս պատվասին հասելուց։ Դրա համար մենք դա անելու ենք և ուղղելու ենք։ Եվ ամենագլխավորը հիմա ինչ որ ես ուզում եմ ասել դրանով ավարտել շարունակություն իմ գործընկերները։ Մենք երբևիցե այլևս դու չենք տալու, որպեսզի պետության ղեկավար լինի մի անձ, որի բառապաշարը չգիտեմ թե ում հետ համեմատել, որը իրավունք ունենա երբևիցե մարդկանց այնպես հայհանքներով դիմի, որը որ անհնար է պատկերացնել որևէ մի քաղաքակիրթ աշխարհում։ Մեզ համար դա անընդունելի է։ Մեր ազգային արժեհամակարգը թույլ չի տալիս այդպիսի բան։ Ում է նրա դրանով դաստիարակում մեր երիտասարդներին։ Մենք այդպիսի դաստիարակությունը պետք է մերժենք։ Համաձայն է։ Ձայնը տալիս եմ Տիգրան Արձականյանին։ Ես հպարտ եմ գործի հետ եմ, ու տեսնում եմ ձեզ բոլորին մեր կողքին, ու բոլորով գիտեմ, որ հույս ունենք, հավատ ունենք, որ մենք արդեն այսօր կամա արտահերտ ընտրությունները ու իրար հետ միասին այսօր Հայաստան կկառուցենք։ Ռա ես ուզում եմ ասեմ, մենք բոլոր ընտրությունը մենք ներկայացրել ենք հարուստ գաղափարով, տնտեսական մեծ աճով ծրագիր, որ մենք ունենանք ուժեղ Հայաստան, հզոր երկիր, հարուստ տնտեսություն, դրա շահույթները մտնի մեր բյուջե, բյուջեից մենք կրենք տարբեր ուղություններով, սարքենք իրար հետ միասին, բոլորով պարտունակ հզոր մնանք, բանակաշինության մեջ մեծ աշխատանք կա, որ պաշտպանենք մեր պետությունը, լինենք պաշտպանված, հավատացեք, ամենակարևոր բանը, որ մենք հույսով ենք, ուժեղ ենք, խելքով ենք, կարող ենք իրար հետ միասին կառուցել հզոր Հայաստան, որ բոլոր երկրները մեր նայի ու նախանձի, նախանձով պետք է նայեն, ոչ թե նայեն ու խաղճեն, հավատացեք, խաղճում են մեր դարդում մարդկանց, ես սաղկյանքով չեմ սիրել խաղճալ ու խաղճված դինել, գնացել եմ առաջ, ինչ դժվարություններ լինել, հիմա մեր դիմաց նույնպես կա շատ դժվարություններ, մենք մեր վրա մեծ ծանր բեռ ենք մեր ծնում, որովհետև կա 30 տարվա ընթացքում չկատարած աշխատանքներ, հավատացեք, որ մենք կարող ենք իրականացնել բոլոր ձեր գործերը, ես այսօր չեմ կարդում ձեր դիմաց, քնանալ եմ առաջվա չկատարած բոլոր գործերը իշխանության, ու այսօրվա իշխանության ձախողված պլանները, որ չի կատարվել, ինչ եմ ուզում ասեմ, ադգերի ժողովուրդ, իրենց բեռը մեր վրա չէ, այսօրվա ղեկավարության բեռը նույնիսկ մեր վրա չէ, իրենց սխալները մեր վրա չէ, բայց բոլոր սխալները մեր պետության վրա է ազդում,
ուրեմն այդ բոլորը պետք է մենք իրար հետ ունենք։ Սև ու սպիտակ չկա, մենք հայ ենք, հզոր ենք իրար հետ մեր հայությամբ։ Մենք Թուրքին պետք է շատ տեղ տանք, որ կան իրենց բոլոր հնարավորությունները ներդնեն մեր երկրի վրա։ Ունեն շատ սպիտակում արես ավարտվածի գյուղատնտեսությունը, որ ամայք մտնում են, որ մարզեր գնում ենք, ում հետ հանդիպում ենք, ում հետ խոսում ենք, բոլորը գողոքում ենք, հասկանում ենք, բոլորից մենք տեսել ենք COVID-19-ը, վիրուսը, որ շարում է բարեկամների, մեր մոտիկների կյանքը խլեց, աշխարհով եք համաճարակ են, աղել դեմից, դրանից հետո, արձակ պատերազմը, մեր երեխաներին, այլները չի ծնում, Քիչ ասեմ, հասկացեք, ունենք 10,000-ից ավել աշխատանքներ, 30,000-ից ավել անօթևան այլնակիցներ, առանց տուն, առանց տեղ թափառականներ են դարձել։ Ինչից? Բոլորս գիտում ենք ինչից իմ պատճառով։ Խնդրում եմ, համախմբենք իրար հետ միասին, որ կարողանանք այս ընտրություններին, մենք ձեր բերենք ձեր ձայնը, ձեր ույսով, ձեր հավատով, ձեր ուժով, գնանք խորհրդարան, նոր կառավարություն կազմենք, որ իրար հետ հզոր Հայաստան կառուցենք, մեր բոլորի դուխը պետք իրար հետ բարձրացնենք, շնորհակալություն, ողջունենք։ 10 տարով առանց տնտեսություն բարձրացնելու ցուցանիշները տնտեսության, որ կարողանամ էլ բոլոր հոգսերը քաշի, առանց դրա չի ստացվի, ուժեղ բանակ չեն կարող ունենալ, առանց գումարի ստացմամբ, առանց բյուջեի առստացմամբ, ինչ ասում են, հավատացեք, իրանք իրանց անձի մասին են մտածում, ոչ թե մեր երկրին, 30 տարի բան չեն արել, թողեք առողջ ուժ կա, իրար հետ կառուցենք, հզոր Հայաստան, ուրա։